Արդարադատության նախարարը կարծում է, որ բոլոր հնարավոր հարթակները պետք է օգտագործի Թուրքիայի ցեղասպանությունը ճանաչել պարտադրելու համար՝ հասարակական, քաղաքական, դիվանագիտական ու իրավական։ Արտակ Զեյնալյանը համարում է, որ Հայաստանը առաջատար դիրքում է ցեղասպանության կանխարգելման գործում։ Պետք է ցույց տանք, որպեսզի խախտվի մարդու խտրականությունը զերծնելու իրավունքը։ Եվ վերջո գենոցիդները, ցեղասպանությունները դրանք հենց խտրականության դրսևորման հետևանքին։ Կրթության նախարարի պնդմամբ կարևոր է հայոց ցեղասպանության ճանաչումը, որպեսզի այդ ողբերգությունն այլևս չկրկնվի։ Արայիկ Հարությունյանի կարծիքով հենց սկզբից գործընթացը սխալողությամբ է գնացել, եւ եթե միջազգային հանրությունը պատշաճ արձագանքեր, ողբերգությունը տեղի չեր ունենա։ Երբ որ հենց ամենասկզբից այդ գործընթացը սխալողությամբ գնաց եւ մեծ տերություն է մասնավորապես չճանաչեցին հայոց ցեղասպանությունը, մենք տեսանք, թե ինչպիսի ողբերգություններ տեղ ունեցան դրանից հետո։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հատկապես կարևոր է համարում, որ քաղաքակիրթ մարդկությունը պատշաճ դատապարտի հայոց ցեղասպանություն։ Նրա պնդմամբ չդատապարտելը կամ պատշաճ գնահատական չտալը սխալ է։ Իսկ մարդու իրավունքների տեսանկյունից այսօրը կարևորագույն նշանակություն ունի, որովհետև այդ օրն է, որ նաև սպանվել են 100 հազարավոր մարդիկ, խոշտանգվել են, սեփականության իրավունքի բիրտ ոչնչացում է պարզապես տեղի ունեցել, բռնի տեղահանվել են։ Արթուր Դավթյանը կարծում է, որ ապրիլի 24-ը միայն հիշատակման ու հիշողության օր չէ, գլխավոր դատախազի պնդմամբ այսօրը նաև պայքարի հայ ժողովրդի ոգու զգոն լինելու օր է։ Մեր մշտապես զգոն լինելու եւ մշտապես պատրաստ լինելու մեր պետական, մեր ազգային շահերը լիարժեք պաշտպանելու եւ դրանց տերը լինելու։ ԲԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը հույս ունի, որ հայ ժողովրդի նպատակը շուտով իրականություն կդառնա։ Նա հատկապես կարևոր է համարում հայոց ցեղասպանության ճանաչման տեմպի ավելացումը։ Դա ամբողջ աշխարհի մեր հայության խնդիրն է, պատվի խնդիրն է, որը դա բոլորն աշխատում են ու դրա արդյունքները ինձ թվում է բոլորիս էլ արդեն նկատել է, եւ ինքնին դուք էլ եք զգում, որ արդեն կարճ ժամանակ է մնացել, որ Թուրքիան այդ իր պատասխանը վճռագործության տա ամբողջ աշխարհի առաջ։ Սոցապ նախարարի կարծիքով ցեղասպանության 100-երորդ տարելիցից հետո ցեղասպանության խորհուրդը փոխվել է։ Նրա պնդմամբ հիմա ժամանակն է, որպեսզի այս հարցում նոր մոտեցում ցուցաբերվի։ Սրբադասվելուց հետո մենք կարծում ենք, որ նոր իսկապես նոր խորհուրդ է հաղորդվել այսօրվան, եւ մենք հիշելու հետ համատեղ պիտի հենց նոր մոտեցումներ ձևավորենք նաեւ մեր սերունդերին պատրաստելու, կրթելու։ Ընդհանուր առմամբ պաշտոնյաները կարծում են, որ հայոց ցեղասպանությունը պետք է ավելի ճանաչելի լինի աշխարհում։ Հիմա ժամանակն է, որ այս հանցագործությունը ժխտելը պատժվի։ Զորափարոյան, ժամը լրատվական։